Հանրապետության երկրորդ քաղաքում են Գյումրու ամենահյուրընկալ ու աշխարհասփյուռ հայության ամենահայտնի վայրերից մեկն է Գոհար երաժշտական դպրոցի հարակից այգին, որտեղ, ինչպես ասում են, ասեղ գցելու տեղ չկա։ Հայկական բարեգործական ընդհանուր միության սկաուտների հայաստանյան ճամփորդություններից իմաստային առումով ամենաթանկ այցելությունն է, բայց մինչ գլխավոր անակնկալը կմատուցվի սկաուտներին, վերջիններս մի լավ զվարճանում են բաց երկնքի տակ։ Դե իսկ հիմա ժամանակն է ստանալու հայաստանյան ամենաթանկ նվերը, աշխարհահռչակ Գոհար սիմֆոնիկ նվագախմբի և երգչախմբի փորձասրահն է, որտեղ, ինչպես տեսնում եք, նկարահանող բոլոր սարքերի առկայությունը արգելվում է, նաև կողմնակի անձանց ներկայությունը փորձերին, հայկական բարեգործական ընդհանուր միության ստեղծած ավանդույթը և աշխարհի տարբեր կողմերից Հայաստան ժամանած հայ պատանիների ու երիտասարդների մեջ հայրենասիրություն դաստիարակելու մեծ ցանկությունը, սակայն որոշակիորեն շրջանցում են այս արգելքները։ Բացառիկ այս հնարավորությունը միայն սկաուտների համար է, ավելի քան մեկ ժամ հայկական երգը թևածում էր ամենանկյունում, անպակաս էր նաև հպարտությունը, Գոհարի Գոհարները կենդանի հնչողությամբ լսել հաջողվում է, ընդամենը տարի մեկ անգամ, այն էլ ոչ այնքան լայն զանգվածների, սա փոքրիկ ակնարկ պատկերացում կազմելու համար, թե որտեղ են սկաուտները, իսկ հիմա արգելված քաղցր պտուղներից փոքրիկ Գոհարներ հեռուստադիտողների և համացանցով մեզ հետևող սկաուտների հարազատների համար։ Գոհար բարեգործական հասարակական կազմակերպության նախագահ Գրիգոր Կուզիկյանը ողջունի իր խոսքում նշեց, որ իրենք ուրախ են իրենց ներդրումն ունենալ սկաուտների հայեցի դաստիարակման հայկական բարեգործական ընդհանուր միության ձեռնարկած գործին, վերջինս նաև շնորհակալություն հայտնեց բարեգործական ընդհանուր միությանը սկաուտական բանակումի ընդհանուր պատասխանատու Գևորգ Սանթուրյանի գլխավորությամբ, Սանթուրյանի պատասխանն էլ չուշացավ։ Նվիրումով, մեծ նվիրումով, ես ճանաչելով պարոն Սանթուրյան, ուրախ եմ հիացած եմ իր նվիրման, որ այս մեծ գործը կատարում է, որովհետև իրոք մարդ միայն պետք է նվիրվի, որպեսզի այսքան երիտասարդների համախմբի և ոգեկոչի մեր հայր լինելու, մեր հայոց միաբան լինել։ Շնորհակալություն նաև ձեզ, պարոն Սանթուրյան։ Շնորհակալությունը ՀՊՄ-ին է, հայկական բարեգործական ընդհանուր միության, հատկապես մեր սիրելիներին Վերջ Սեդրակյանին, որ այս ճամփարի գաղափարը 7 տարի առաջ ինքը հիմնեց։ Սա մեր հերթական 7-րդ այցելությունն է, և այսօր 70 րոպե մենք ընդվեցինք ասկային երաշխիքան փյուրեր աղբյուրից, այդ չինչ աղբյուրից արժեքավոր երկեր հայրենասիրական ժողովրդային իսկական ագունքից ընպեցին։ Գոհարը իր գոհարապայլ այդ ադաղցը գվահե և սերունդ է սերունդ բիլի պոխանցվի։ Հավ ասիկ այսօր թուկ 70 ռոբե ամպմեն մեկ ռոբեն արժեքավոր արդեն ասկային հպարդություն արդո ռոբեներ էին։ Իսկ սկաուտները փորձի ավարտին կիսվեցին տպավորություններով, Գյումրու հուշերը ավելի ազդեցիկ էին և դեռ շատ երկար կպահպանվեն։ Շատ հաճելի է, երբ որ ժողովրդական երգեր ենք կդարածի, առանց երգի վստահ ասկը գգորի, պետք է լեզուն երգը մնա մեջ,
Անոր համար գոհար երջողնիկը շատ հաջելի էր, հիմա դիտեցինք, երկեցինք իրենց հետ, բարեցինք։ Ինչպես բոլոր այցելությունները, այս մեկը ևս ավարտվում է համատեղ լուսանկարով։ Սարգիս Գոքորյան, Մոլորակ, Գյումրի։